Այսօր այս հանդիպումով սկսում ենք քննարկումների մի շարք, որ հստակ պարբերականություն է ունենալու եւ անդրադառնալու ենք այդ հանդիպումների ընթացքում դատաիրավական համակարգի խնդիրներին, տարիներով ամրացած արատավոր երևույթներին եւ յուրաքանչյուր քննարկման արդյունքում գալու ենք կոնկրետ եզրահանգումների եւ բնականաբար կոնկրետ որոշումներ են կայացնելու։ Եվ ըստ քննարկվող թեմաների այդ հանդիպումների մասնակիցների շրջանակը բնականաբար կարող է փոփոխվել։ Ներգրավելու ենք անհրաժեշտության պարագայում երրորդ կողմերի, եթե անհրաժեշտ լինի, անշուշտ նաև փորձագետների, բայց ամեն անգամ մենք պետք է կարողանանք կոնկրետ լուծումներ գտնել եւ կոնկրետ խնդիրների հիմքում ընկած երևույթներ բացահայտել եւ ոչ միայն բացահայտել, այլ անշուշտ վերացնել այդ երևույթները, ինչու՞ չէ, մեղավորներին առանձնացնել եւ, որ ամենակարևորն է, բացառել այդպիսի երևույթների դեպքերի կրկնությունը ապագայում։ Մեկ անգամ չի, որ ասել եմ, որ մեր հասարակության մեջ ամենամեծ պահանջը դա արդարության պահանջն է եւ ամենամեծ դժգոհությունը հենց անարդարությունից է գալիս։ Սրանք միայն խոսքեր չեն, սա մի ամբողջ համակարգի, դատաիրավական համակարգի առջև դրված գերխնդիր է, գերխնդիր, որ լուծում է պահանջում եւ այդ լուծմանը հասնելու համար ամենօրյա տկնաջան աշխատանք է պահանջում։ Եվ այսօրինակ վեր գերատեսչական քննարկումներով մենք պետք է կարողանանք արագացնել մեր փոփոխությունների ընթացքը, իսկ այդ փոփոխությունները պետք է ծառայեն եւ լուծեն մեկ խնդիր, պետք է ծառայեն մեկ խնդրի եւ լուծեն մեկ խնդիր։ Դատաիրավական համակարգի նկատմամբ մեր հասարակության վստահության աստիճանի բարձրացման խնդիրը։ Սպասելիքները շատ են։ Եվ առաջին հերթին ոսկս վերաբերվում է մարտի 1-ի դեպքերին։ Ակնկալում եմ նոր թափ եւ ընդգծված ակտիվացում նշված դեպքերի բացահայտման հարցում։ Ես գիտեմ բոլոր խնդիրներն ու օբյեկտիվ խնդիրները, որ ունեցել ենք մենք բոլորս, նկատի ունեմ իրավապահ մարմինները։ Երևի ինձնից լավ որևէ մեկը տեղյակ չէ այդ խնդրիներին, բայց պետք է մեկ անգամ ևս շեշտեմ, որ հարցի նշանակությունը չափազանց մեծ է եւ մեր պետության համար եւ մեր հասարակության համար, եւ ոչ միայն պետության ու հասարակության համար, ու նաեւ տարբեր շահարկումներից խուսափելու համար։ Սա էլ է էական հանգամանք։ Անձնապես ինձ համար սա շատ կարևոր հարց է, ու իմ պահանջն է ձեզ կրկին եւ առավել մանրակրկիտ անդրադառնալ նույնիսկ այն հանգամանքներին, որ ըստ ձեզ այստեղ որևէ նոր բան լինել չի կարող։ Փորձեք այդ դեպքերի բացահայտման նոր ուղիներ գտնել։ Արդեն տևական ժամանակ է անցել։ Միգուցե մարդիկ կան, ովքեր ականատես են եղել եւ այն ժամանակ չէին ուզում համագործակցել իրավապահ մարմինների հետ, իսկ հիմա այլ մոտեցումներ ունեն։ Սա էլ է շատ հնարավոր։ Դատաիրավական բարեփոխումների հիմնական ուղղություններից մեկը պետք է հանդիսանա հատկապես դատարանների կողմից օրենքների միատեսակ մեկնաբանությունը եւ կիրառությունը։ Այսօր իհարկե մենք նաեւ այս հարցն ենք քննարկելու։